Բարիօր բոլորին, ուրախ ենք ողջունելու բոլորիդ Նորարար Փորձարարական Արվեստի Կենտրոնում, որտեղ այսօր տեղի ունենալու շվեցարացի արվեստագետ Սիլաս Հայցմանի «Դերոգինո Սլո Մոշն օր Սթիլ Լայֆ» կորագրող անհատական ցուցահանդեսի բացումը. Ինչպես գիտեք, ցուցահանդեսի բացումը տեղի ունենա այսօր ժամը 5-ին, իսկ մինչ բացումը մեդիա կենտրոնը Նորարար Փորձարարական Արվեստի Կենտրոնում կարտասնի մոտրոասուլիս. Եվ մեր այսօրվա մամլոասուրիսի հարգարժան հյուրերն են Սոնա Մոսեթյան, մշակութային երկխոսություն կազմակերպության գործադիր տնօրեն, Լուկաս Գասերը, Հայաստանի Շվեցարիայի արտակարգ և դիասպորա դեսպան, Սիլաս Հայցմանը, շվեցարացի արվեստագետ, և Նարեկ Ավետիսյանը, արվեստագետ։ Շնորհակալություն հարգելի բանախոսներ, այսօր ներկա գտնվելու մամլոասուրիսի։ Ես տեղեկացնեմ, որ Սիլաս Հայցմանը արվեստագետների փոխանակման միջազգային ծրագրի երկրորդ մասնակից ն իսկ այս ծրագիրը իրականացվում է մշակութային երկխոսություն կազմակերպության նախաձեռնությամբ և Քրիստոֆ Մելիան հիմնադրամի, ինչպես նաև Ֆրայբուրգ քաղաքի քաղաքապետարանի հետ համատեղ։ Ես առաջին խոսքը սիրով փոխանցում եմ Սոնա Հովսեփյանին, կխնդրեմ ներկայացնել նախ նույն փոքր ծրագրի մասին, որն է արվեստագետների փոխանակման այս միջազգային ծրագրի նպատակը, ինչ հաջողություն է ունեցել այս տարիների ընթացքում, այնուհետև խոսքը փոխանցենք պարոն Դեսպանին։ Հարգելի պարոն Դեսպան, հարգելի հյուրեր, ողջունեմ ձեզ այսօր ներկայացնելու Սիրասպետմանի ցուցահանդեսի բացմանը և մի փոքր ներկայացնում այս ծրագրի մասին, ինչպես գիտեք, այս տարի հունվարի մեկնարկեց մշակութային երկխոսություն կազմակերպության Քրիստոֆ Մելիան հիմնադրամի և Գերմանական Ֆրայբուրգ քաղաքի միջև տեղի ունեցող արվեստագետների միջազգային փոխանակման ծրագիրը։ Այս ծրագրի ընթացքում արվեստագետները 6 ամսվա ընթացքում հայ արվեստագետը գտնվում է Ֆրայբուրգ քաղաքում և ստեղծագործում է այնտեղի արվեստանոցներում, ինչպես նաև 6 ամսից էլ շվեցարացի արվեստագետն է գտնվում Հայաստանում և ստեղծագործում այստեղի արվեստանոցներում։ Առաջին արվեստագետը, ով մեկնեց Ֆրայբուրգ քաղաք և այնտեղ աշխատեց, սա Արման Վահանյան է, հայ արվեստագետ, ով 6 ամսների ընթացքում շվեցարական և գերմանական հանդիսատեսին ներկայացավ 2 ցուցահանդեսներով։ Ի պատասխան Արման Վահանյանի այցին, հուլիս ամսից արդեն Հայաստանում է գտնվում Սիլաս Հայցմանը, շվեցարացի արվեստագետը։ Սիլաս Հայցմանը մինչ այսօր գտնվում է Հայաստանում և նա այստեղ ծանոթացավ հայկական արվեստի և հայ ժամանակակից դաշտին, և իր պատկերացմամբ արդեն ինքը ստեղծեց այն նախագիծը, որը մի քիչ արդեն կգտնեք այդ նախագիծը։ Եվ մենք ուրախությամբ ասում ենք, որ այդ 2 արվեստագետների մեկնարկը շատ բարեհաջող ընթացավ և այս 2 արվեստագետներն են այս նախագծում մեծ հաջողություն բերեցին։ Եվ ինչպես նաև այս մեկ նախագծում կարևոր մասն է կազմում այն, որ մեզ էր աջակցում Հայաստանում Շվեցարիայի դեսպանը, իսկ դեմս Լուկաս Գասերի, և ես խոսքս փոխանցում եմ իրեն։ Շատ լավ, շնորհակալություն ներկայացնելու համար, խոսքը փոխանցում եմ պարոն Դեսպան, կխնդրեմ ներկայացնեք ձեր գնահատականը, Շվեցարիա Հայաստան մշակութային համագործակցությունը ինչպես է գնահատում և այս ծրագիրը, որը որ իրականացվում է, որքանով է կարևոր 2 երկրների արվեստագետների համար։ Meine Damen und Herren, es freut mich sehr, hier heute mit Ihnen dieses Treffen zu haben im Rahmen der Eröffnung der sehr originellen Ausstellung unseres Schweizer Künstlers Silas Heitzmann. Wie wir schon gehört haben, ist das der zweite Künstler, der jetzt teilnimmt in diesem Austauschprogramm zwischen Armenien, der Schweiz und Deutschland.
Ինչպես արդեն լսեցինք, Հայցմանը երկրորդ արվեստագետն է, որ հայ գերմանաշվեյցարական ծրագրի շրջանակներում փոխանակման մասնակից է դառնում։ An diesem Programm sind verschiedene Partner beteiligt. Ich möchte Sie kurz vorstellen, Ihnen voran meinen herzlichen Dank aussprechen. Das ist zumal die Christoph-Merian-Stiftung in Basel. Das Atelier Mondial in Basel. Базелі ательє Мондіале. Штат Фрайбург ін Брайсгау, ін Дойчланд. Германія і Фрайбург, Брайсгау і Фрайбург Кавака. Und unser lokaler Partner, der dies alles ermöglicht hat und auch die Initiative entwickelt oder mitgetragen hat, das ist die Stiftung Kulturdialog in Armenien. Und Ihnen möchte ich meinen ganz herzlichen Dank aussprechen. Եվ մեր տեղական գործընկերը այս ամենահնարավոր դարձնելով Հայաստանի մշակույթների և փոխություն հիմնադրամն է, որին առաջից օգտվելու ուզում եմ շնորհակալություն Ein ganz spezielles Wort des Dankes möchte ich auch dem Zentrum der PAK aussprechen, diesem sehr interessanten und spannenden Milieu, das wir hier gerade in unmittelbarer Nachbarschaft der Schweizerischen Botschaft haben. Առանձնահատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել ՆՓԱԿ Նորարար Փոխարտանավետի Կենտրոնին այս յուրահատուկ յուրօրինակ մթնոլորտը մեզ տրամադրելու համար, մի մթնոլորտ, որը գտնվում է Շվեյցարիայի դեսպանատան գրեթե անմիջական հարևանությամբ։ Die Frage ist, was denn die Motivation ist für die Schweizerische Botschaft, ein solches Projekt zu unterstützen. Zunächst natürlich einmal, was jede Botschaft macht, wahrscheinlich, das ist einfach die eigene Kulturszene im Ausland zu präsentieren. Wir haben eine sehr spannende, sehr lebendige Kulturszene, vor allem auch eine Szene in der visuellen Kunst in der Schweiz, das möchten wir natürlich sehr gerne im Ausland zeigen, darauf sind wir auch stolz und solche Einladungen an sehr talentierte Künstler, wie Sie das Heizmann sind, da natürlich eine sehr gute Gelegenheit. Շահերից կանպատակներից առաջինը դա այն ինչ ուզգաղում է գտել յուրաքանչյուր դեսպանություն, դա սեփական երկրի մշակույթի և արվեստի ներկապնակը իր ներկայացրած երկրում, տվյալ երկրում ներկայացնելն է, իսկ Շվեյցարիայում արվեստի և մշակույթի ներկապնակը շատ կենդանի է, շատ փոփոխական է, շատ հետաքրքիր է, և այս պահին այս ծրագրի շրջանակներում այն ներկայացնում է այնպիսի տաղանդավոր մի արվեստի գործիչ, ինչպիսին է Սիլաս Հայցմանը. Von der Schweizerischen Botschaft sind wir aber auch überzeugt, das ist der zweite Grund, dass Jerewan, ihre Hauptstadt, heute ein ganz besonders spannender Ort ist. Also in vielerlei Hinsicht, sowohl künstlerisch, kulturell, politisch, gesellschaftlich, urbanistisch, kulinarisch, wissenschaftlich und so weiter. Es ist ein sehr spannender Ort. Ich bin jetzt 3 Jahre hier tätig und konnte mich selber davon überzeugen, dass das wirklich ein Ort ist, an dem es jetzt ein Privileg ist, zu leben. Մյուս կողմից էլ նախորդակվածում կարան դեսպանացած, որ մենք շվեյցարացները սպարտանում ենք մեր մշակույթով և արվեստով, որ նրաջեքով ներկացնում ենք արտասահմանը։ Մյուս կողմից մենք շվեյցարացները համոզված ենք, որ Երևանի պես քաղաքը, ձեր քաղաքը, որտեղ մենք բոլորը գտնվում ենք, իրենից արվեստի, մշակույթի, հասարակագիտության, քաղաքականության, խոհանոցի, երաժշտության մի հետաքրքիր բեմ է հանդիսանում և իմ կարծիքով Երևանում ապրելը և գտնվելը մեծ արտոնություն է։ Natürlich ist das noch ein Geheimtipp, also die ganze Welt weiß vielleicht noch nicht davon, aber ich glaube, das kann sich schnell ändern. Ich bin überzeugt, dass wir schon in einigen Jahren die angesagte Stadt sein wird. Ob wir das jetzt cool oder hip nennen, sei dahingestellt, aber auf jeden Fall ist es noch ein Geheimtipp, aber ich glaube, mit einer großen Zukunft auf eine Projektion eines sehr spannenden und positiven Bildes. Ճիշտ է, Երևանի այդ կարգի գայթակղիչները դեռ ինչ-որ չափով գաղտնիք է աշխարհի համար, բայց ես կարծում եմ, որ այդ գաղտնիքը շարժվելով ամբողջ աշխարհը կտարածվի և Երևանի cool կամ էլ hip լինելը շատ շուտ կբացահայտվի բոլորի համար։ Und jetzt ist der Moment, in welchem wir möglichst viele talentierte Künstler aus der Schweiz nach Armenien bringen wollen.
Հիմա հասնացել այն պահը, եկել այն ժամանակը, որից մենք ուզում ենք օգտվել եւ հնարավորինս շատ տաղանդավոր արվեստի գործիչներ Շվեյցարիայից Հայաստան բերել։ Denn Sie, unsere Künstler, haben das ganz spezielle Sensorium für Interessantes, für Neues, für Unentdecktes. Und diese Künstler sind, wenn sie gut sind, auch die idealen Multiplikatoren in ihrem Netzwerk, das sie weltweit haben. Und bei Silas Heizmann geht es genau um diesen urbanen Raum, von dem ich jetzt spreche. Und ich glaube, wir können sehr gespannt sein auf seine Ausstellung, der will be no slow motion or still life. Եվ Սիլաս Հայցմանի, իդեմը Սիլաս Հայցմանի, ունենք մի ինչ-որ արվեստի գործիչ, որը այդ ուրբանիստական մշակույթի լավագույն ներկայացուցիչն է, եւ ես կարծում եմ, որ մենք դրանից կհանդիպենք, there will be no slow motion or still life fantasy. Շնորհակալություն, պարոն դեսպան, դրական խոսքերի եւ գնահատականների համար։ Այժմ խոսքը սիրով փոխանցում եմ շվեյցարացի արվեստագետ Սիլաս Հայցմանի, մանրադրական ցուցահանդեսին եք այսօր բոլորը հրավիրված։ Դուք փաստորեն 6 ամիս մնացել եք Երևանում, որպեսզի ստեղծեք այս նախագիծը, ձեր աշխատանքները, մի փոքր հակերջ կխնդրեմ ներկայացնել, ինչ այն իրենից ներկայացնում, ինչն է ձեզ ոգեշնչել ապրելով Հայաստանում, այն հետեւ երկրորդ քարտը Die Interesse. Ich bin im Juli hierher gekommen, als es sehr, sehr heiß war. Und jetzt ist es sehr kalt. Das heißt, ich habe, glaube ich, einen ziemlich guten Überblick, wie es ist, in dieser Stadt zu leben. Իսկ հիմա շատ ցուրտ է, այսինքն կարելի է ասել, որ ես բավականին ընդհանրական պատկեր ունեմ այս քաղաքում ապրելու մասին։ Ich habe verschiedene Sachen verfolgt in meinem Aufenthaltquartier. Այստեղ գտնված ժամանակվա ընթացքում ես հետևել եմ տարբեր իրադարձությունների։ Zum einen habe ich allgemein mich umgeschaut in der Stadt Yerevan, aber auch in Armenien. Մի կողմից ընդհանուր առմամբ դիտել եմ ուսումնասիրել եմ Երևանը եւ ընդհանուր առմամբ Հայաստանը։ Habe versucht möglichst viele Künstler und kreative Leute, aber auch sonst normale Menschen auf dem Markt so kennenzulernen. Աշխատել եմ ծանոթանալ արվեստի գործիչների հետ, արվեստագետների հետ, բայց նաեւ սովորական մարդկանց հետ, օրինակ շուկայում։ Und habe die erste Zeit viele Recherche auch betrieben, also allgemeine Recherche. Սկզբնական ժամանակներում ընդհանուր ուսումնասիրություն է իրականացնում, ընդհանուր։ Was wir hier heute sehen, ist eine Videoarbeit von mir. Այսօրվա ցուցադրածս վիդեո աշխատանք է, die ich für diese Ausstellung entwickelt habe. Որը նախապատրաստել եմ, մշակել եմ այս ցուցահանդեսի համար։ Und der Titel der Ausstellung ist auch der Titel der Arbeit. Եվ ցուցահանդեսի վերնագիրը համընկնում է աշխատանքի վերնագրի հետ։ Das heißt, wir sehen verschiedene Videos in der Ausstellung, aber das Ganze verstehe ich als eine Arbeit. Այսինքն ցուցահանդեսի ժամանակ ցուցադրվում են տարբեր տեսանյութեր, բայց այդ ամբողջը ես դիտարկում եմ որպես մեկ աշխատանք։ In meiner Arbeit habe ich mit dem klassischen Genre der Kunst gearbeitet im Stillleben. Իմ աշխատանքի շրջանակներում ավանդական արվեստի ժանրով եմ աշխատել։ Obwohl das möglichst zeitgenössischste Gerät integriert in das Stillleben, nämlich ein Smartphone. Փորձելով մի խիստ արդիական գործիք ընդգրկելու այդ իդիլիայի մեջ, խոսքը սմարթֆոնի մասին է, որը տեղադրել եմ այդ պատկերներում։ Also es stößt ein Zeitdokument, also ein aus den Medien, also es werden Medienbilder gezeigt,
aus Fernsehen und Internet stößt auf ein eines der ältesten Genres der Kunstgeschichte. Այս արկածությանս մեջ կարելի ասել բախվել են ժամանակակից լրատվամիջոցներից, այն հեռատեսումից և ինտերնետային ձեռնումներից վերցրած նյութը ամենաավանդական ժանրերից մեկի հայերեն անվանումը իդիլիա ասել. Zusätzlich hat man einen Musikhintergrund. Բացի այդ, որպես լրացու, հետին ֆոնում անընդհատ իրադարձություն է լսվում. Es ist eine neue Version, ein Remix von einem sehr berühmten Lied von einem afroamerikanischen Musiker. Da Afroamerikaner mi haitni yerajushki gorderit meki yerajushnerit meki remix, ne? Es ist Perkussionsmusik, darüber in der Originalversion ist ein Gedicht gesprochen. Besa Perkussion yerajushkutyun e hinakan verbatsayneri yev օրիգինալ բնօրինակում այդ երաժշտությանը զուգալը ընդերցում է մի բանաստեղծություն։ Und der Titel der Ausstellung, der Titel der Arbeit ist eine Zeile aus diesem Gedicht. Աշխատանքիս ցուցահանդեսի ցուցադրության ձեռնագիրը այդ երգից, այդ բանաստեղծությունից մի տող է։ Շատ լավ, շնորհակալություն ներկայացնելու համար, անդրադառնալով ծրագրին, արվեստագետների փոխանակման ծրագիրը, իր ձևաչափով ոչ տրամաբանությամբ, որպես արվեստագետ, հա, ծրագիրը, ներկայացնելու համար ինչ արդյունավետություն է, ինչ փորձառություն ձեռք բերեց ինքը որպես արվեստագետ։ Welche Erfahrungen hat der Künstler darüber gesammelt, welche positiven Effekte hat das Projekt? Was wir hier sehen in dieser Ausstellung ist ein ganz kleiner Teil von meinem Aufenthalt hier. Du sagst, dass es mehr zu Istratas, Eister, Tessatis, Eister, ganz klasse Berjamanaki, wie du gemacht hast. Ich habe in dieser Zeit auch andere Arbeiten gemacht und ich habe auch für ein Filmwerk gearbeitet, das erst nach meinem Aufenthalt hier fertiggestellt wird. Այստեղ գտնվել ես ընթացքում մի քանի այլ աշխատանքների վրա ես աշխատել եմ և աշխատել եմ նաև մասնակցել եմ մի ֆիլմի նկարաններին, ֆիլմը ավարտական տեսփստանը իմ վերադառնալուց հետո։ Und ich glaube, das ist der zentrale Punkt in so einem Austausch. Der dauert manchmal einen Monat, manchmal drei Monate, in meinem Fall sind es sechs Monate, aber die Wirkung, die Influence muss und sollte wirklich auch viel weiterleiten. Das heißt, ich erhoffe mir auch in den nächsten Jahren immer wieder auf diesen Fundus von Eindrücken und Erlebnissen zurückgreifen zu können. Նման ծրագրերի առանձնահատկությունը հենց դրանում էլ կայանում է, որ դրանք մեկ կամ երեք իմ կոնկրետ դեպքում 6 ամիս տևելու դեպքում էլ դրանց ազդեցությունը, դրանցից ստացած ներշնչանքը անհամենայնիվ ավելի երկար է տևում, երբեմն նաև մի քանի տարի, այնպես որ ես հուսով եմ, որ դեռ երկար ժամանակ ոգեշնչում կգտնեմ այստեղ հավաքած դիտողներից։ Շատ լավ, և մեկը ուղղակի հավելով հարց, նախկինում ուզենա փոխանակման ծրագրերի մասնակցել եք, Waren Sie vorher am Austauschprogramm beteiligt? Nein, es ist mein erstes Austauschprogramm. Ich war schon als Künstler im Ausland. Որպես արվեստի գործիչ արտասահման եղել եմ։ Aber wirklich so auf Einladung hier als Künstler arbeiten zu können, das ist das erste Mal. Բայց արվեստագետ որպես աշխատանքի հրավերով և այդ աշխատանքի հնարավորությունը ունենալով սա առաջին անգամ։ Շատ լավ, շնորհակալություն ներկայացնելու համար, այժմ խոսքը սիրով փոխանցում եմ Նարեկ Ավետիսյանին, կխնդրեմ անդրադառնալով այս ծրագրի նպատակի, պարոն Ավետիսյան, կխնդրեմ նաև ձեր խոսքը, այսինքն այս ծրագիրը հնարավորություն է տալիս արդյոք հայրասերապությանը, օտար երկրյա մեր օրերի արվեստագետների ծրագրին ծանոթանալու և ինչ այն նպատակներն ա, ինչ արդյունավետություն փորձառություն են ձեռք բերում արվեստագետները այս ծրագրին, թե հայ, թե նաև Շնորհակալություն, Մարտիրյան, ինչ խոսք, ինչ
Բարդ չհամաձայնվել, որ նման համագործակցությունը փոխադարձ կարևորությունն է, քանի որ մշակութային դաշտերը հանրական գաղափարն է, բայց եւ ունեն յուրահատուկ տեղային հնչողություն։ Եվ չլինի մեկ այլ երկրի մշակութային իրավիճակը ծանոթանալ եւ ճանաչել առանց այնտեղ այցելելու, ինչ որ դրամատիկ առանց ապրելու, առանց աշխատելու։ Եվ ուրեմն փոխադարձ այսպիսի, որ ծնտածները միայն հարստացնում և վերաամբողջացնում են միջազգային մշակութային դաշտի պատկերը։ Աշխարհը կարծում եմ դառնում է ավելի ճկուն իր մտածողությամբ, բոլոր ոլորտների վրա հիմնվում է իր ազդեցությունը։ Ստեղծագործական մտքի մոդելը այսօր ամենաունիվերսալն է հասարակականության հետտեսական բոլոր ոլորտներում, այդ ստեղծագործական տարը։ Եվ այսօր արվեստը, մշակույթը կարծում եմ այդ երկխոսության համար լավագույն եղանակներից մեկն է։ Հայ արվեստագետի և հետագայում հաջորդող մեկ արվեստագետի հաջորդները ներկայությունները կլինեն շատ հետաքրքիր ու կարևոր, որովհետև բոլոր շերտերը կկարողանան ներկայացնել մշակութային, որոնք զարգացել և զարգանում են։ Այսպեսի հյուրերը եկող արվեստագետները գերմանացի, շվեցարացի մեզ համար կբերեն այդ կարևոր նյուանսները։ Ինձ մնում է ցանկանալ ուրեմն բարի ընթացք այդ բոլոր կարևոր ծրագրերին։ Շատ լավ, շնորհակալություն։ Եթե մեր ծրագրի ներկայացուցիչ ծրագրողներ ունեն հարցեր մեր բանակցիներին, խնդրեմ կարող եք ուղղել ձեր հարցերը։ Եթե ոչ, այսպիսով մենք անցնենք արդեն եզրափակելով մեր ծրագրահանիսը, արդեն հոգի սրա ցուցահանդեսի բացման։ Եթե բանակցիներից որևէ մեկը հավելելու որևէ բանի, խնդրեմ համեցեք։ Բոլոր աշխատակազմում այսպիսի հիանալի տարած մեզ դրամատրելու և մեզ ամեն ինչով աջակցելու համար։ Բարձր շնորհակալություն եմ այդ։ Շատ լավ, շնորհակալություն, շնորհակալություն մեր բանակցիներին ներկայացնելու համար, իսկ ես հիշեցնեմ, որ այսօր Նորարար փորձառական արվեստի կենտրոնում տեղ ունեցավ մոտ 10-ից նվիրված շվեցարացի արվեստագետ Սիլաս Հայցմանի «There will be no slow motion or still life» խորագրով անհատական ցուցահանդեսի բացմանը։ Եվ սիրով այժմ գրավում են բոլորի ցուցահանդեսին։ Շնորհակալություն, ստեղծեցիք։